Քրեական գործ է հարուցվել Երևանի նախկին քաղաքապետ Տարոն Մաշկարյանի նկատմամբ։ Նա մեղադրվում է պաշտոնական դիրքի եւ դիազորությունների չարաշահման մեջ, որի հետևանքով պետությանը պատճառվել է մեծ ֆինանսական վնասներ։ Տարոն Մաշկարյանի հետ մեկտեղ քրեական գործի մեջ որպես մեղադրյալ ներգրավել են նաեւ տարբեր այլ անձինք, որոնք պաշտոնավարել են Մաշկարյանի օրոք քաղաքապետարանում ստանձնելով մի շարք բարձրաստիճան պաշտոններ։ Միշտ էլ խոսվել է Տարոն Մաշկարյանի անօրինականությունների մասին, եւ փաստացի կա մի իրավիճակ, որ այն ինչ չեն արել Երևանի նախկին քաղաքապետերը, դա 3 տարվա ընթացքում արեց ու կարողացավ անել Հայկ Մարությանը։ Երևանի վիճակը ներկա պահի դրությամբ երբեք չի կարելի համեմատել նախինի հետ։ Ամենակարևորը, որ Երևանում փոխվել են վերելակներ, եւ ամենակարևորը, որ փոխվել են եւ դեռ այդ պրոցեսում են երթուղային մեքենաները։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարկարյանը ոչ միայն մեղադրվում է մի շարք քրեական գործերում որպես չարաշահում կատարած քաղաքապետ, այլ նաեւ մեղադրվում է ոչ պաշտոնական, բայց մեղադրվում է Երևանի կամ ընդհանրապես Հայաստանի ամենաթանկարժեք տներից մեկը ունենալու մեջ։ Եվ հարց է առաջանում, արդյոք ինչ միջոցներով է կարողացել Տարոն Մարկարյանը Երևանի կենտրոնական հատվածում ձեռք բերել հսկայական դղյակ եւ դղյակներ, եւ ստեղծվել է մի իրավիճակ, որ կա մի առանձնացված թաղամաս, որտեղ ըստ էության ապրում են նախկին իշխանության անդամները, որոնք այսօր իրենց ընդդիմություն են հռչակել։ Ընդդիմությունը փաստորեն նրանք են, ովքեր ապրում են դղյակներում, ովքեր նախկինում թալանել են, ովքեր տիրապետում են միլիոնների, ու այդ մարդիկ, այո, իսկապես ժողովրդի մասին մտածող մարդիկ են։ Ինչ կաներ ժողովուրդը, եթե օրինակ նախկին իշխանությունները այդպիսի դղյակներ չունենային։ Եվ ձեր այդպիսի դղյակների պատճառով, որ Հայաստանի Հանրապետությունը գնալով դատարկվում է, եւ ցավոք սրտի մինչեւ այսօր դեռևս չի բացահայտվել, թե դղյակները որտեղից նրանց, դե դրա մասին բոլորն էլ տեղեկություն ունեն իհարկե թալանի միջոցներով, բայց քրեական գործեր չի հարուցվել եւ չի բացահայտվել, ինչ ֆինանսական միջոցներով են նրանք տիրապետում այդպիսի մեծ կարողությունների Հայաստանի նման սնանք եւ աղքատ երկրում, որտեղ գործազրկությունը եւ աղքատության մակարդակը գնալով ավելի է աճում։ Եվ ընդդիմության հավաքներում մշտապես ներկայացված են մարդիկ, ովքեր Հայաստանում կարողանում են մեծ ազդեցություն ունենալ իրենց փողերով այլ քաղաքացիների նկատմամբ, որոնց էլ իրենց ազդեցության տակ պահելով բերում են հանրահավաքին։ Նրանք ունեն բիզնեսներ, նրանք տիրապետում են մեծ ունեցվածքի, եւ այդ ունեցվածքը, սիրելի ժողովուրդ, տարիներ շարունակ քեզ 10,000 դրամով խապելու արդյունքում է ստեղծվել։ Իսկ հիմա չպետք է հանդուրժել նրանց խոսքը։ Իրավապահ կառույցները պետք է ծառայեն պետությանը, եւ պետությունից թալանված բոլոր փողերը յետ վերադարձնեն պետ բյուջե։ Սա արդեն աններելի է, որ նրանք երկար ժամանակ է ինչ զբաղվում են իբր թե դրանով, բայց ոչ մի բան առաջ չի գնում, եւ փոխանակ որոշ մարդիկ գտնվեին անազատության մեջ այս երկրին ծանրագույն վնաս հասցնելու համար, այդ մարդիկ գտնվում են հրապարակում եւ մարդիկ են մոբիլիզացնում իրենց հանրահավաքների համար։ Տվյալ հանրահավաքները երկրում ոչինչ չեն փոխելու, ոչ իշխանափոխություն է լինելու նրանց հավաքներով, ոչ մի բան, ոչ էլ ավել ձայներ են հավաքելու առաջիկա ընտրություններում։ Բա ինչու են անում տվյալ հանրահավաքներով? Ուղղակի ամեն խոսքից հետո այդ հանրահավաքում հնչած ավելի է բարձրանում ներկայիս իշխանությունների վարկանիշը, քանի որ կա վատ ու կա ավելի վատը, իսկ այդ ավելի վատը ամեն վարկյան ցույց է տալիս իր ավելի վատ լինելը։ Երբեք չի կարող նախկին քաղաքական գործիչը, որը վռնդվել է ժողովրդի ձեռքով, մտածել յետ վերադառնալու մասին։ Եվ այս մարդիկ են, որ ստեղծեցին այս պատերազմը, այս մարդիկ են, որ դատարկել էին բյուջեն, որ բանակը չէր կարողանում ներկայիս դարի հետ համապատասխան զինվեր, որ կարողանար ժամանակակից պատերազմում իր տեղը ունենալ, այլ ոչ թե մեր դեմ օգտագործված զենքերից նոր իմանայինք, որ աշխարհը արդեն հասել է այդ զենքերին եւ դրանք գոյություն ունեն։ 80-ականների զենքերով չէինք կարող պահել անոթաչուներին, բալիստիկ հրթիռներին եւ այլ խոշոր դրամաչափի զենք զինամթերքին։ Եվ սա նրանից է, որ Հայաստանում եղել է տոտալ թալան։ Ցավոք սրտի խոսում ենք, բայց ոչինչ չի փոխվում։ Հանցագործները հրապարակում են, իսկ հանցագործներին բռնել խոստացածները մոռացել են իրենց խոստումների մասին։ Սեփական շահի ետևից են վազում բոլորը, իսկ ժողովուրդը, այո, մնում է միայնակ, եւ ժողովուրդն է, որ միայն սրտացավորեն է մոտենում հայրենիքին, իսկ մնացածները մեկ աթոռ են տենջ
հնչում, որը լուծում է իրենց սեփական խնդիրները։ Եվ այսպես ուշադրություն սրելի այժմակիցներ, տեսանյութը դիտեք մինչև վերջ։ Պատերազմի օրերին ադրբեջանական կողմը կարողացել է գերեվարել Ազնիվ Բաղդասարյանին, որը հայտնվել էր ադրբեջանական մի տեսանյութում, որտեղ նա ադրբեջանցիներին ասում էր «Բարի գալուստ ձեր տուն»։ Հետո հանրության մեջ շրջանառվեց տեղեկություն, որ դա կեղծ է, անգամ կինը հայ չէ։ Դրանից հետո պարզվեց, որ այո, կինը հայ է, բայց այդ տեսանյութը ադրբեջանական կողմը բեմադրել էր։ Կինը սենսացիոն հայտարարություն է արել, պատմելով թե ինչպես է գերի ընկել և ինչ փորձությունների միջով է անցել և ինչպես է իրենց զգում գերությունից ետ վերադարձած։ Պատմելով գերեվարման հանգամանքների մասին, Ազնիվը նշում է, որ Ջաբրայիլի հատվածում 2 օր լինելով շրջափակման մեջ քնելով հայտնվել է ադրբեջանցիների ձեռքում։ «Ինձ սխալ ուղղություն էին ցույց տվել. Ես դուրս եկա Ջաբրայիլի չաստի վրա, պահկվելով, որտեղ արդեն թուրքեր կային. Տեսա 2 վիրավոր զինվոր տղա. Մնացի իրենց կողքը, մինչև իրենք մահացան, մինչև վերջին փամփուշտը կրակեցի, հետո տղերքին տեղափոխեցի ավտոյի մեջ. Այնտեղ խոզեր էին ման գալիս, չէի ուզում, խոզերը տղերքի դիակները ուտեին»։ Պատմում է Ազնիվ Բաղդասարյանը շարունակելով. «Ջաբրայիլում առաջին անգամ էի, ճանապարհները լավ չգիտեի ու սխալ էի, գնացել դեպի Արալերը, դե գիտեի, որ այնտեղ դեռ մերոնք կան, բայց մինչև հասել էի արդեն չկային, ոչ մեկ չկար. 2 օր շրջափակման մեջ եմ եղել, դրանից հետո թուրքերը միամիտ են ինձ գտել, քնած էի մնացել. Եթե չքնեի, չէին բռնի. Մի 15 հոգով ծեծելով բերել հասցրել էին, որտեղ իրենց զենքը զինամթերքն էր. Հագիս շորերը սաղճղել էին, իրենք տվել էին ինձ իրենց թուրքական պալատկեն, հետո նկարահանման ժամանակ մի հատ ադյալ, այդ ադյալը տվեցին հագնեն. Իրենք մտածում էին, որ իմ համար վատություն են անում, բայց այդ մի կողմից իմ համար լավություն էր»։ Նշում է նա. Նա բողոքում է հանրությունից, որ գերությունից երբ վերադարձել է, փողոցում նրան երտեսնում են, մարդիկ այլ աչքով են նայում նրան և համարում են, որ նա դավաճան է։ Նա ասում է, որ հողերը ինքը չի տվել, նա ասում է, որ ինքը պատերազմի հետ ընդհանրապես կապ չունի և չի գտնում իր մեղավորությունը այդտեղ, ընդհակառակը նա ազատամարտիկ կին է, երկրաբաղ կամավորական միության անդամ, և այդ նպատակներով էլ գտնվում էր Արցախում։ Բախտը բերել է, որ նա ադրբեջանցիներին հայտնի չի դարձել իր նպատակներով, որ ծառայել է երկրաբաղ միությանը, և եթե դա լիներ, ապա նրան երևի ողջ չթողնեին։ Գերությունից վերադարձած տղաներին եւս հանրությունը սկսել է վատ աչքով վերաբերվել ու նայել։ Մեկ ողջ հանրությունը պահանջում է գերիների շուտապույտ վերադարձը, բոլորն էլ են ուզում։ Հետո ասում են, որ գերիները, որ վերադարձվել են, նրանք մեր հասարակության անդամ չեն, նրանք մեզ դավաճանել են, նրանք այս են այն են։ Դուք գնայիք կռվեիք, դուք կանգնեիք տեղերում և գերի չընկնեիք։ Սա միանշանակ տականքություն է։ Ստացվում է այնպես, որ բոլոր գերիները ադրբեջանցիները օգտագործում են իրենց սեփական շահի համար։ Ազնիվ Բաղդասարյանից ստացան այն, ինչ ուզում են, ու հետո վերադարձրեցին Հայաստանի